Հայաստանում միշտ էլ բռնցքամարտը ամենամասսայական եւ սիրված մարզաձևերից է եղել։ Տարբեր տարիներին մեր հայրենակիցները հաղթել են ինչպես օլիմպիական խաղերում, այնպես էլ տիրացել են պրոֆեսիոնալ բռնցքամարտի տարբեր վարկածներով գոտիներին։ Օրինակ Արսեն Գուլամիրյանը մի քանի տարի պաշտպանն էր ու իր մոտ է պահել առաջին ծանր քաշային կարգի WBA-ի վարկածով չեմպիոնական տիտղոսը։ Իսկ թե ինչպես է դա նրան հաջողվել եւ ինչ ծրագրեր ունի Արսենը ապագայի համար, կպարզենք հենց նրանից ողջույն։ Բարձր։ Ինչպես եք։ Շատ լավ, դուք։ Դա շնորհակալ եմ տրամադրությունը։ Դի։ Իհարկե մեզ մոտ սովորաբար հարցազրույցի ընթացքում փոխվում է տրամադրությունը, ավելի էսպես դառնում ենք անկաշկանդ եւ ավելի հանգիստ, բայց գնանք մի փոքր ավելի հետ, փորձենք հիշել, թե որ տարիքում եւ երբ սկսեցիք զբաղվել բռնցքամարտով։ 14 տարեկանից։ Սկսեցի Ֆրանսիայում, դա շատ փոքր ուղղվանից 7 տարեկանից ապրել եմ Ֆրանսիայում։ Ուտենց մի քիչ չաջիջի կրվա։ Կրվա երեխայի ուտենց բախվես տարավզալ։ Այդտեղից սկսեց։ Իսկ դահլիճ տանելու հիմնական նպատակը որն էր, գուցե այդ ագրեսիան կամ անկարգությունը կամ չգիտեմ այդ մանկական էներգիան ինչ որտեղ սպառելու համար էր սկզբանը։ Դե դրոցս ավաղ տենց կրիվ անում, չի սովորում։ Ու մեզ եղբայրս ասեց, դե որ տենց ասեց, ես ուզում քել գոնե մի բան կանես կյանքում էդ, էլի կրիվ կանես, բայց օրենքով կլինի։ Օրենքով կռի։ Ու դա գնացի Սիրիայում բոքսին ենց առաջորդվանից։ Զալ եմ մտել ու սաքշել մտածել եմ երկրորդ օրը պետք է թամ պարապեմ։ Բայց 14 տարեկանում առաջին անգամ մարզասրահ գնալ իբրև, հա, սկսնակ բռնցքամարտիկ ուշ չեն, այսինքն 14 տարեկանը ուշ տարիք չէ սկսելու համար։ Երբեք, որովհետև բոքսը ֆուտբոլ չի։ Կռիվ է խելացի ձևով ու ինչքան բաքսոր կա, օրինակ Բերնար Հոպկինսը անցել է պրոֆեսիոնալ 19 տարեկան եւ եղել է 12-13 անգամ աշխարհի չեմպիոն։ Բաբշե ուշ չի ու կարեմ ասեմ, այդ տարիքից էլ պետք է սկսել, այտենց 14-15 տարեկան, որովհետեւ չես հասկանում, դու դիտում ես կլուբ, օրինակ տանձիկ խփելու, ավելի պրոգրամատ կո գլխի մեջ այդ տարիքին, նույնակ ռիվանելն առանց հասկանալու խի ոնց ու չես մտածում դառնաս աշխարհի չեմպիոն։ Ու չեմ կարծում եղել այդտենց երեխա 14-15 տարեկան ասա ես մի օր կդառնամ աշխարհի չեմպիոն։ Որտեվ այդ վաղտ դեթմես նայում ես Մայք Տայսոն իմ վաղտվա։ Այն վաղտ նայում էինք այդտենց Ռոյ Ջոնս բան, նա մեծ չեմպիոններ են իրանք եղել, սիրել ենք ու պարապել ենք, բայց հետո որ արդեն դառնում ես 18-20 տարեկան, մտնում ես արդեն Ֆրանսիայի թիմեի Լուբիցերսկի ամատոր, արդեն դառնում ես հասկանում։ Այ անցումը սիրողական բռնցքամարտից դեպի պրոֆեսիոնալ, հիշում եք։ Իսկան 2011 թվականից հանդես եք գալիս արդեն պրոֆեսիոնալ ռինգում։ Երբ եղավ այդ անցումը եւ ինչից արդեն պարզ դարձա, որ ժամանակն է սիրողականից տեղափոխվել դեպի պրոֆեսիոնալ բռնցքամարտ։ Եղել եմ 2005 թվականից մինչեւ 2011 թվականը Ֆրանսիայի թիմում ես, շատ տուրնամենտներ, աշխարհի չեմպիոնատ, եվրոպայի չեմպիոնատ։ Ու մի պաս եկա իմ կյանքում, տեսա, որ էլի մշի, որովհետեւ իմ ստայլը Լուպիցելսկում ու իմ ստայլը պրոֆիում, որտեվ սպարինգները ես իմ կլուբում անում էի պրոֆիների հետ, պրոֆի բաքսորների հետ։ Ու տենում էի, որ նամանավանդ իմ տրեները Լուպիցելի, ամատորիս տրեները ասում էր միշտ, Արսեն, դու իսկական պրոֆեսիոնալ բաքսորի ստիլ ունես, դու Լուպիցելի ստիլ չունես, որովհետև նես տղեկի հետ էի մեկ 60, շատ չեմ կրված չունեմ, ուսիկի հետ եմ կպե երկու անգամ։ Հա, ոնց Լուպիցելի ուսիկի հետ եմ կպե երկու անգամ։ Մեխոնցևի հետ, Օսմայակոստայի հետ, օլիմպիադայի չեմպիոններ եմ ասում Կուբացի տենց օրգիլի բոքսի մեջ։ Մեր 68 մենամարտ եմ արել, որից 9-ը կրված ունեմ, որից 2-ը ուսիկի դեմ։ Ու տենց ասես քո ստայլը չի էլի, ավելի լավ կլինի ասես պրոֆեսիոնալ։ Պրոֆեսիոնալ եմ։ Այո։ Ու տենց 2016-ից կներեք մայիսի 27։ 2011 թվական մայիսի 27։ Եվ այսպես 27 հաղթանակ, որոնցից 19 նոկաուտով։ Այ 19 այս մենամարտներից ամենաբարդը, որն էր այն նոկաուտներից ամենաբարդ մենամարտը, որ գիտեք այն, որ շատ դժվարությամբ, բայց ստացվեց։ Առաջի պաշտպանելես աշխարհի գոտին Մարկ Ֆլանագանի դեմ, որը միշտ տենց է լինում, դու պատրաստվում ես ամենից ուժեղը հենց այդ առաջի գոտու բոյը, բայց մեկ-մեկ լինում է պաշտպանելը երկու անգամ ավելի դժվար։ Ու չի պատկերացնում այդ տեսակ, որովհետև Մարկ Ֆլանագանը կպել էր Դենիս Լեբեդևի դեմ, չեմ հիշեք, ուժեղ ռուս աշխարհի չեմպիոններ վախտին, WBA-ի 10 տարի, ոչ ոք չէր կարող մաղթել, Ռոջ Ջոնսին էր կրել, Սարին կրել էր,
ուրադեմ split decision, այսինքն երկու ստուդիայով մեկ կրվել էր ֆլանագանը։ Ու Աբել Սանչեզին պրեզիդենտը ասաց Արսեն, ասաց լսի, Լեբեդևը իբրև հետ չի ետում, ինքը միշտ ագրեսիվ առաջ է ետում ու ագրեսիա բոքս ունի, ֆլանագանի դեմ մեկ-մեկ հետ է ետում, ասաց մի քիչ զգուշ կլնես, ասի օքեյ քոչ, ու տենց լավ պատրաստվա, առաջ ռաունդնա, մի հատ մտանք առաջ ռաունդը ու մի հատ սենց աչքցեց, անսպասելի էլի, աչքերից դեմ սենց մի հատ անգամից 3-4 զոնա տեսա, այդտուց հասկացա, որ այս տղեն իրոք արդեն դժվար է, բայց 9-րդ ռաունդին կրեցի, բայց մի 3-4 անգամ շատ-շատ դժվար պայեր, որ արդեն ոտերը սկսել է, համարյա սենց ոնց որ արդեն եթալու վրա է, ու այդ բոյը իմ կյանքում արդեն սովորացրեց ավելի շատ էքսպերիանս իմ կարիերայում, որ ամեն մենամարտը պետք է պատրաստես ոնց որ առաջի ու ավելի շատ, որտեվ որ չեմպիոն չես, ոչ մի բան չունես կրվելու, բայց երբ չեմպիոն ես, ունես պահելու, ունես պահելու, սա ռիսկային է, որովհետև կրվար կրվար։ Ահա, 18 թվական մարտ, Ռիադ Մեհրիի դեմ մենամարտը, հիշում եք։ Այո, հիշում։ Երբ չեմպիոնական գոտու համար մենամարտներ եւ հնարավորություն ունեցաք, չէ՞, հաղթեցիք։ Մինչև այդ եղել էին ավելի դժվար մենամարտեր, կամ ընդհանրապես ինչ եք հիշում այդ օրվա մենամարտից 18 թվականի։ Այդ օրվա մենամարտը կարելի ասել իմ ուժեղացակից էր։ Շատ ուժեղ, որովհետեւ ինքը այդ վաղ, որ ես իրան հաղթել եմ, սա վախենում էին, ու սաղին կրում էր, որովհետև 24 բոյի մենամարտից ինքը 22 հատ նակաուտ էր արել, ու ոչ ոք չեր հավատում, ի ճիշտ ասած պրոնոստիկան Ֆրանսիայում 2018-ին, որ ես զբորների Big Bear Ամերիկայում, տվել էին իրան 85%, պատկերացնում եք, պրոնոստիկան ասում էր, ով կհաղթի Արսենիա, դաժե ֆրանսիացիք, որ ես Ֆրանսիայում ապրում չէ, փոքր հաղթվածս, չէին հավատում իմ վրա, ու ոչ ոք չեր հավատում, ու գիտեն վсё, ես գալիս եմ ու պարտվում, ու արդեն մի անգամից այդպես է որոշել էին, որ ապրես, չէ, հա, ու իրա պրոմոտերը, Ռիադ Մեհրի վանակերը, ընդե հայինգերներ ես ունեմ Բելգիայում, ասել էր, հեշտ բոյա կտենակ ինչ կլինի, Արսենին մենք նակաուտ ենք անելու, ու ընդե զանգում ինձ միշտ ասում էին, էլի Արսենը ասում էին, իրանք վստա գարիս են, ես ասել շատ լավ, վստահություն ես սիրում եմ վստա մարդկանց, ու ստացվավ, ինչ ստացվավ այդ օրը։ Ինչ ինքնազգացողություն եք ունենում, այստեղ լինում է երբևից այդ մտավախությունը, ոչ թե վախ, այլ մտավախություն, որ շատ ուժեղագույց է, չստացվի, եւ երկրորդը ինչ է տեղի ունենում ռինգում, ոնց է կարողանում բռնցքամարտիկը կառավարել թե ֆիզիկական ցավը այդ պահին, եւ թե նաեւ հոգեբանական ցավը, այսինքն այդ միջը վերջ գնալու մոլուցքը որտեղից է գալիս, դա ինչ է, դա աֆեկտ է, դա գերբնական ուժ է, դա նպատակ է։ Ես իմ կարիերայում նախ առաջինը միշտ վախեցել եմ թուլ բաքսյորներից, ոչ թե ուժեղ, որովհետև ուժեղին միշտ կարեցել եմ այդ պրոցեսան, այդ որ ասում են ստրեսային, դաժե ստրես չի, դա պրոստը սխալ անելու մեջդ մի միտք է, որը քեզի խանգարում է, ու դու ասում ես կային այսօր կարողա չստացվի, ու նամանավանդ որ այդ ստատիկ, այդ ոնց ասած աստիճան, որ հասնում ես արդեն առաջի երկրորդ երրորդ համարն ես դու աշխարհի, դու ամեն ինչին պետք է պատրաստ լինես, չկա մեկին, որ ասես ինքնից ուժեղ է, կամ այս մեկը կարողա դժվար լինի, ամեն բոյը դժվար է իր ստայլով, իր ձևով, ամեն բաքսյորը, չէ, որովհետև կարողա շատ ուժեղ լինես, բայց մի հատ դնես բաքսյորի դեմ կպնես, ինու դոբնի լինի, այսինքն ստայլը քեզի, ստայլը քեզի անհարմար մրցակից հասկացողություն կա, ապրես, դի շատ հենց այդ էտիկա բոքսի մեջ, որովհետև ստայլներ կան, որ բաբշի չես կարող բռնցնել։ Իսկ այդ դեպքում կա ժամանակ, որ բռնցքամարտիկը նախապես կար, վստահ եմ, որ ուսումնասիրում է, թե այդ ինչ ոճով է ինքը մենամարտում, բայց դա հնարավոր է լինում կանխատեսել, այսինքն երբ որ դու դուրս ես գալիս ռինգ, դու գիտես, թե ինքը որ ոճով է քո այդ մենամարտելու, ու ինչին կարող ես պատրաստվել նախապես, ինչ սպասես իրենից։ Ամեն բաքսյոր, որ կպնում ես, ամեն մենամարտի վախտ ինքը անելու է այն, այսինքն իրա տրեներին ասելու, որ ինչի չես սիրում, այսինքն եթե դու պրեշեր բաքսյոր ես, ինքը մենակ ընենց աֆրալու խեղտի քո քեզի, չթողա որ դու իր այդ կպնես, իսկ որ դու հետեթացող բաքսյոր ես, տեխնիկա ես բանանելու, ամեն ինչ անելու ես, որ կոդրես այն տղեն, քեզի չկարնա կպնի, բոքսն է տենց, չէ, ասում եմ, ինչ որ դու սիրում ես, բլի ընենց անեն, որ չսիրես ռինգում, բլի խախտեմ քեզի, բլի խանգարեմ քո բոքսը, բլի ընենց անեն, որ դու չկարնաս ինձ կպնես, այդիկ ստացավ իմ վերջի բոյ էլի, այդ ընցել ստացավ, ու ամեն մենամարտը ռինգում ու տարբեր բաքսյորի հետ այնպես բդյանես, որ ինքը քեզի չսիրի ռինգում,
այսինքն իսկ մենամարտից հետո հնարավոր է լավ հարաբերություններ պահել մրցանակ։ Լինում է, ես եղել է։ Չեմ ասում ընկերանալ, բայց գոնե կոլեգիալ էսպես է ձեռք սեղմել, ասել։ Ես իմ ամեն մենամարտից դաժե մինչև ես վերջի բոյ Ռամիրեզի դեմ ինձ գրելա Բեժենարուն, ինձ գրելա Ռիադ Մերին, Արսեն Քոետեն, ու սրտանց ուզում են հաղթես։ Կայդ ընկերային պահ բոքսի մեջ, որովհետև վերջ վերջով սաղսել տանջվում ենք, սաղսել կրդնում ենք ու սաղսել ուզում ենք հաղթենք։ Հիմա եթե օրկա չի ստացվում, դա պետք չի, որտեղ մեր ճշտամին չի։ Այ գնանք 2022 թվական վերջին հաղթանակը Եգորովի դեմ, իդեպ մեր գործընկերը այնտեղ տեղում էր եւ հիշում եմ, որ մենամարտից անմիջապես հետո նշեցիք, որ շատ կուզենաք գալ Հայաստան հաղթանակով եւ կուզենաք այստեղ նաեւ մենամարտ ունենալ եւ հիշում եմ նաեւ ձեր խոսքերը, երբ ասացիք, որ դուք ավելին կարող եք այդ մենամարտի ընթացքում անել, բայց չստացվեց։ Այստեղ որոնք էին հանգամանքները, գուցե դա համավարակի տարի հետ այսքան համընկապ, երբ չկային որպես այդպես այսքան կյանքը կանգ էր առել, արդյոք դա նաեւ պատճառ էր կամ ինչներ, որ ուզում եմ այսօր պատմեմ, էլի ինչներ, որ ավելի լավ կարող էր լինել, բայց այդ օրը միևնույնն է, դուք հաղթեցիք, բայց այդ բայցը մնաց։ Իմ կարիերան փայլում, որ կարելի ասել, սկսավ 2016 թվից, 2018-ին արդեն աշխարհի գոտին հաղթեցի, մինչև 2020 թվի մարտ ամիս, մարտի 12-ին, այսօրվա պես հիշում եմ, զբորների վաղ Big Bear Lake-ում ունեի մենամարտս, մայիսի 10-ին պետքա կպնեի ու կորոնան սկսվավ։ Կորոնան սկսվավ, ես զբորների էի արդեն, փակվեց այրոպորտները, ժողովուրդ էլ դուրս չէին գալի, սպասել եմ մինչև ապրիլի վերջ, որ ես հետեթամ տուն Ֆրանսիայում։ Ու այդտեղ ոնց որ ասես մի անգամից լուս աշխարհ ու մութանա, որովհետև չգիտես էլ ինչ կլինի, տելեկամպանիաները կայնացրեցին, Canal Plus տելեկամպանիայի հետ ենք եմ կոնտրակտով։ Բավական հետաքրքիր լավ ֆիլմ կա ձեր մասին Canal Plus-ով։ Այո։ Չանակեցին, կայնացրեցին ու չգիտենք ինչ կլինի, որովհետև համ ժողովուրդ չէին թողում զալում։ Չէր կարելի, այո։ Ու եթե ժողովուրդ չլինի, գումարի խնդիր կա, չէ՞, տիկետը։ Օքեյ։ Շատ բոքսի աշխարհը ինք իրանով։ Եթե գումար չեղավ, եթե սպոնսոր չեղավ, եթե ժողովուրդ չլծվավ, շատ դժվար է լինել։ Մենք Ամերիկայի Don King-ը չենք, Matchroom-ը չենք, մի քիչ ուրիշ ձև, այլի Ֆրանսիա։ Ու այդ օրվանից ոնց որ սա փոխվեր, ամեն ինչ փոխվավ իմ կյանքում ու չկայացավ մենամարտ անել մինչև 2022-ի նոյեմբերի 19-ը Եգորովի դեմ, տանջվելով պրոմոտեր փոխեցի, տելեկամպանիաների հետ խնդիրները, ես սա 2020 թվից չեմ դադարել, պարապել ու ինչն է դժվարը կյանքում ու առաջ թշնամին բաքսյորի համար, դա ինակտիվիտեն է։ Որը դու դադարեցնում ես ակտիվությունը եւ հա վերցնում ես։ Այդտանից ճշտամի բան չկա, եթե ես կարամ մեկին վատությունը մաղթեմ բաքսյորի, դա ասեմ ինքը չկպնի։ Դո գնա սա օրը 60 կիլոմետր վազի, հա 40 ռաունդ սպարինգ արա, տանից։ Եվ նույնա չես կարող համեմատել։ Երբեք չես կարող մի ռաունդ իրական մենամարտի փոխես 50 ժամ պարապմունքը չես կարա, որովհետեւ այդտեղ լինում է ստրես, այդտեղ լինում է մանտալսկի պատրաստում, այդտեղ լինում է ռինգի այդ ատմոսֆերան, այդտեղ լինում է ժողովուրդը, այդ ամեն ինչը տարբեր ձևա լինում։ Ու ստացվավ իմ մոտ, մինչև փոխեցի պրոմոցիան, ստորագրեցի մի հատ թազա պրոմոցիա այդ Y12, ու մենամարտս եղավ Եգորովի դեմ 2022-ի նոյեմբերի 19-ին։ Այսինքն ինչա կանում, համարյա մոտ 3 տարի չէ, թե հաշվենք 2022-ը, 3 տարի։ Այսինքն, եթե չեմ սխալվում, վերջին 4 տարում 2 մենամարտ։ Այո։ Բավականին пассив, այսինքն, մրցակամարտիկի համար пассив, այն էլ նման մրցակամարտիկի, ով սովոր է, որ հաղթանակին հաջորդում է հաղթանակը։ Ապրեք։ Ու ես նամանավան 2016-17-ին անում էի 3-4 հատ մենամարտ ամեն տարի։ Ու պարապում էի, ու ակտիվ էի, ու չէի հոգնում։ Ու չկար իմ դեմը մեկը, որ կարենայի մտածի, ինքը կարա ինձ հաղթի։ Այդ տեսակ։ Իսկ վերջին մենամարտը ինչի չստացվեց Ռամիրեսի դեմ մենամարտում։ Ինչը կփոխեիք կամ։ Կյանքի գլոբալ իմ այդ ինչ որ կատարվեց։ Առաջին այսքան պարտությունը, դա առաջին պարտությունը, որը ինչ էր, զայրույթ, ափսոսանք, թե կրիտիկա, թե կուզ եւ սեփական անձին, մի նայեք դուք, սեփական ինձ նայեք, սեփական անձին, գուցե ինչ որ միտեղ, գուցե այդ пассивությունը ինչն էր։ Այդ կարելի ասել այդ ինակտիվությունը ու խնդիրներ եղավ իմ առաջվա պրոմոտերի հետ, որովհետև Եգորովի բոյից հետո ինձ պետքա մինիմում 2 հատ էլի մենամարտար 2023 թվին,
խափել, խափել եւ խափել, մա ապրել։ Սա իդեպ շատ տարածված խնդիր է բռնցքամարտում, այսինքն մենք միշտ ակնկալում ենք ամեն ինչը բռնցքամարտիկից, բայց եթե ես չեմ սխալվում, այստեղ շատ մեծ նշանակություն ունի promoter, ինչ մակարդակի, ինչ պրոֆեսիոնալիզմի promoter կլինի, ով որ ինչ պիտի անի, պիտի հաստատի կազմակերպի ձեզ համար այդ ռինգերը, մենամարտերը։ Promoter-ը կարա քեզ փայլեցնի, ոնց կարա քեզի մտածնի։ Էդի եղել է Մայք Տայսոնը, որ սա բոլորը գիտեն, ով իր կարիերան կոտրեց։ Իր promoter-ը ֆիլմ կարելի երկար հուզիչ, չգիտես ան որ նայմես ու Ես իմ կյանքում մի հատ շատ մոտիկ մարդ ունեմ Ֆրանսիայում, ինքը վախտին բաքսյոր էր, լե ասաց Արսեն ասաց, մի բան պետք է իմանաս, պրոմոտերը կարա լինի շատ քեզի մոտիկ, բայց կոդրի քո կարիերան։ Եվ ճիշտ հակառակը կարող է լինել։ Եվ ճիշտ հակառակը կարող է լինել, իմը հենց եղավ այդիկ։ Ստորագրեցի Y12-ի հետ, որը շատ մոտիկ է իր հետ, ու ասում եմ, երբեք չենք ճանաչում մարդուն, ճիշտ է, տարիներ շարունակ կարող եմ եկել 30 տարի շփվես, բայց չիմանաս ինքը իսկական ով է։ Ու այդիկ եղավ իմ հետ, որը ես շատ մոտիկ էի ընդունել, սրտով էի իր այդ աշխատում, ու ընկերավարի, ընտանիքավարի հետ հալգալ, ու շատ խափեց, տեսա, որ արդեն ինքը իր բյուջեի մասին էր մտածում, ին վրա փող էր աշխատում, պրոմոտեր, սպոնսորներից, տելեկամպանիաներից, 2023 թվականի Вообще бой չկարծավ աներ մենա մարդ չկարծար անել ու օգոստոսի 23-ից ես թարգեցի իր հետ այդտեղ սկսավ ամեն խնդիրները որովհետև ինքը ուղարկեց արդեն թղթեր WBA-ին որ ինքը չի կարա կպնի Golden Boy-ին որը մենա մարդը սարեցի լուսադեմ ամերիկայի ժամերով չէ Ֆրանսիա արդեն լուսա ես այնտեղ քնում եմ ու լուսադեմ ժամը 2-ին 3 ժամ адвоկատի հետ էսի պետք արվի ես թղթը պետք է ստորագրվի մինչև ժամը 6-ը մի ժամ քնում էի, ժամը 7-ին աշկես բացում էի, թվազում էի ու այդպես 8-ից 9-ը շաբաթ ես մենակ այդտենց խնդիրներով դաժե կարելի ասել ես եկել էի բանում, որ փոխվեմ արդեն, որ պիտի կամտամ բոյս անեմ, դաժե չէի մտածում բոյի մասին, չէ, գոտիս եմ պաշտպանում, շատ կարևոր բոյա ու Ռամիրեզը այն շատ ուժեղ մրցակից է, այսինքն Մեքսիկոց չէ։ Ուժեղ մրցակից, մեքսիկան կապ չունի, դի բոքսը ես ինձ չեմ նայում։ Ուժեղ մրցակից էր, որովհետև ես տվեց ինքը դառնար։ Չէ, ռինգում միշտ մեկին տալիս է, որ ավելի լավ երևա, չէ, փայլուն երևա։ Ու ես հետո իրան տվեցի։ Ես ինձի պարտեցրեցի, այդտենց կարելի ասել։ Ինքը չհաղթեց ինձ, ես ինձ կրվացրեցի, որովհետև չարի այն ինչ որ պետք էր, խիչարեցի, որովհետև մանտարսկի մեջ չէ։ Բաբշի չի մտածում ոյի մասին, այնտեղ զան չի էլ իմ կարիերայում։ Նախ դարաչին գեոգնացիոն էի մտե։ Շատ-շատ ծանրակաշներ, եթե 120-115 կիլոանոցների հետ տրեյնինգը սպարինգներ արեց։ Սպարինգները գիտեք, մինչև այո, մինչև մենամարտը, այսինքն մինչև մենամարտը պատրաստվելն է։ Ու այդիկ այն մեջի սոկը կարելի է քաշեց։ Սահան։ Իսկ հաստատ դուք գնացել եք ռինգ քամված մտածբախ նյարդային լիքը ուրիշ մտքերով։ Շատ։ Եվ գիտեք, սա ուզում հերոսայի տողների համար այս կյանքի այս փուլը Արսենից անհասարակ գիտեք լավ նաև դասա երբեք ընկերություն աշխատանքի հետ չխառնել։ Որովհետև երբ որ տրվում ես այդ ընկերությանը, քեզ ասում են որ դա անznվիրաբար է, փոխադարձ է, ոչ թե վերջ, բայց այդտեղ կա աշխատանք, որը մարդու համար ամենակարևոր։ Ես ինձ բոքսով ինքիրանով է, եթե պարապել եմ, այսօր որ կային մենք face to face, ես աշկերտի մեջ որ նայում եմ մարդուն, արդեն սկանյա եմ դարձել, հասկանում եմ իր մանտարսկին ամեն ինչը։ Առաջի դեպքն այլ իմ կարիերայում, որ Ռամիրեզի դեմ կայնել եմ լավ էի, բայց չէի կարող իրան գտնել իր աշկերտի մեջ։ Առաջի մարդն այլ է։ Ու ինքը օգտվեց դրանից։ Ու իրոք ես չէի կարող իրան բռնել, որովհետև գլոխս իմ մեջ էր։ Մարմինս վրա էր, բայց իմ գլոխի մեջ էր, ու ինչն է կարևորը մենամարտի ժամանակ։ Միտքը մարմինը նույնտեղ ունի։ Սիխոլոգական դու լինես ոչ թե 100, այլ 110% ռինգում։ Ես մանտալսկի շատ ուժեղ եմ։ Էդի աստուծված է իմ կողմից։ Մանտալսկի ահավոր ուժեղ եմ, ֆիզիկապես էլ էդի գեներով է եկած։ Էդ օր իմ ֆիզիկոլոգականը չկար բաբշե։ Ու էդի չեմ կարա դաժե բացատրեմ ու շատերը ով որ ինձ գիտի անձամբ ամեն օրվա կյանքում տենում են ասում Արսեն ասում ենք առաջ ռաունդից ասում եք քո պոզիցիայով տեսանք որ դու բոյի մեջ չէիր էլի մենամարտի մեջ չէիր էդ էլ գիտես ինչ կա աստուն հավատում եմ ես ամեն ձևով գտնում եմ որ էդի աստու գործն է որովհետեւ այս վիճակին ինձ ինք ավելի ուժեղացրեց
որովհետև 4 տարվա մեջ ոնց որ ես կորցրել էի։ Վեր գտակ։ Հիմա հա։ Ռևանշ լինելու է։ Ամեն օր աստված եմ կանչում, դաժե որ գոտի չլինի, ես ռևանշ եմ ուզում իր հետ, որ աշխարհը տենա ինչա կատարվելու այդ մենամարտը։ Ձեր կարիերայի ընթացքում շատ են եղել նաև չեղարկված մենամարտեր։ Երբևիցե եղել է, որ դուք հասկանաք, չեղարկվում է մենամարտը օբյեկտիվ պատճառներով, թե այնտեղ կա վախի ֆակտոր կամ խուսափում են մենամարտելուց ձեզ հետ։ Ես գիտում եմ, մենամարտները լինում է, որ գուցե հենց պրոմոթերների, չգիտեմ, խորհրդով, այսինքն միշտ օբյեկտիվ են լինում պատճառները, երբ չեղարկվում է որևէ այս կամ այն մենամարտը։ Թե լինում են նաև կողմնակի պատճառներ։ Եթե ունես լավ պրոմոտեր, եթե լավ փող են իրան առաջարկում, կարա լինի պրոստը այդ մենամարտներ, բայց եթե դու ունես կարիերա ու ինքը ուզում է քեզի հասցնի գոտու համար, ինքը պետք է օբյեկտիվ մենամարտներ կայացնի, որը ռեյտինգային, այսինքն կպցնի քեզ այն բաքսյորների դեմ, որը դու կհաղթես լավ ռեյտինգ ու կհասնես գոտու գոնե բոյին։ Կարող չի դառնաս չեմպիոն, բայց այն ձև պետք է ինքանի, որ դու դառնաս մինչև գոնե առաջի երկրորդ համար։ Կներես։ Այսօր կոպիտ ասած 80%-ը բիզնեսա, ասեմ մնաս։ Ինձ է ուզում հարցնել, այո։ Ես հասկացա, քեզ ինչ ես ուզում ասել։ Մի քիչ դաժե դարձել ավելի շատ բիզնես, քան ստե, որովհետեւ այսօր փողն է խոսում։ Այսօր ունենք Matchroom, Daisy-նա, Անգլիայում, Edihar-նա ու եկելա Alashker-ը, Թուրքի Alashker-ը, որտեղ Սաուդի Արաբիայի այդ ինչ են ասում, թակավորներ, շեխերից ապրես։ Մեկ եղբայրները, որտեղ լա բոքսի մեջ մոտ 2 միլիարդ դոլար։ Այսօր է դի բոքսի մեջ շատ մեծ գումար է, ու այսօր ինչ ուզում է կարող է ինքանի այն մենամարտներն է ինքը այնտեղ ներկայացնում, որ այսօր շատ դժվար անել։ Հիմա ուզում անի heavyweight-ների, cruiserweight-ների ու lightweight-ների 80-91 էլ պլյուս 90 տուրնամենտ։ Առաջի 6-րդ համարները ամենից լավ էին վեկալի ու մեկը մեկի դեմ հասնա, որ 4 գոտիները շահեն էլի մի հոգի գոնե։ Unification։ Հարցերը կարող շատ են, մի հատ Հայաստանին անդրադառնանք, այստեղ ի՞նչ է սպասվում, լինելու է Հայաստանում մենամարտ։ Այո, սեպտեմբերին այդ կոմով եմ եկել հիմա ես, որ մենամարտներս անեմ, զբորներս անեմ Ծաղկաձորում, ու սեպտեմբերի առաջի շաբաթը կամ երկրորդ լինի մենամարտս։ Ում հետ։ Յուրի Կաշինսկի, որը պետք է կգնա 2020 թվին, որը կորոնան սկսեց մայիսին։ Կյանքի ինչ բան է, վերջով լինում է։ Հանդիպելու եք։ Հանդիպելու ենք։ Հիմա լինում է Յուրի Կաշինսկի դեմ, պետք է լիներ այս հուլիսի 14-ին, բայց դա որպես օլիմպիադան է դեմը սկսում։ Տելեկամպանիան Ռուսաստանի Match TV-ն չկարեցավ իրանց օգնել։ Հիմա հետաձգվում է, որպեսզի չխանգարեն։ Սեպտեմբերի առաջի շաբաթը կամ երկրորդ։ Կան ծրագրեր Հայաստանում բռնցքամարտը զարգացնելու եւ հենց նույն օգնել լավ պոտենցիալով բռնցքամարտիկներին, գտնել ճիշտ պրոմոթերի, ով որ կտանի իրենց դեպի բարձունքը։ Շատ ուժեղ երեխաներ մենք ունենք Հայաստանում, այդ ես տեսել եմ ամենտեղ, ինչու՞ չէ պրոֆեսիոնալ աշխարհը ավելի շատ զարգացնենք, ծանոթանա Հայաստանը, որովհետև այսօր ես կամ Արսեն Գուլամիրյանն է, Էրիկն է, Բազինյանը Կանադայում, Ամերիկայում այտենց Ազատ Հովանիսյանը, ու կան ուժեղները, պետք է պրոստը Հայաստանում այս ջայլներին այսօրվա օգնել, որովհետև ուժեղ երեխաներ շատ կան, ես անձամբ տեսել եմ, բացել եմ իմ պրոմոցիան, Feroz Boxing Promotion, ու այսօր պետք է մի հատ տելեկամպանիա, որը կարենա հետևի ինձ, եւ ինչու՞ չէ անենք մոտ մի 5 հատ օրգանիզացիա, էլի, Հայաստանում, ու ներկայացնենք աշխարհով, դա լինի Ամերիկայում, Ֆրանսիայում, որ տենան, որ Հայաստանում լինում է մեռամարներ, ու ինչու՞ չէ լուրջ գոտիներ, Եվրոպա, ինտերնացիոնալ գոտիներ։ Այսինքն սպասենք առաջի կամ նախ Հայաստանում։ Այո։ Հաղթանակի, այնտեղ ուրիշ երկրորդ կարծիք դա չի կարող լինել։ Ու
Գիտեք, այսպես մի շատ հետաքրքիր նաև ցավո թեմայի անդրադարձակ, որ բրոնզկամարտում այսօր չէսք միշտ ինք ամենամասսայական, ամենամեծ լայն հետաքրքրության արժանացած մարզաձև սպորտաձևերից մեկն է, կա շատ գումար։ Այ ինչ է տեղի ունենում շատ անվանի հաղթանակներ տարած մարզիկների հետ, ովքեր այսքան ցանկացած բրոնզկամարտի ինչ որ մի պահի գիտակցումա չի արսեն, որ չի կարող հավեր ժամպարտելի լիներ։ Հետևաբար, այդտեղ կա երևի թե երկու տարբերակ. Ժամանակին կամ հեռանալ, կամ պատրաստ լինել, որ այս կամ այն պայմանի դիմաց դու մի օր պիտի պարտվես, այսինքն մի օր դու այդ անպարտելի շարքը պիտի կոտրես։ Կամ հեռանում ես միշտ։ Չեմ կարծում ես չեմպիոն տղեն մտածի պրոստե հեռանալ այսպես, որովհետև ուզում ես, եթե դու ճիշտ չեմպիոն ես, չէ՞, ուզում ես բոքսի մեջ շահել 4 գոտիկ այսօր, չէ՞, WBA, WBC, WBO, IBF։ IBF։ Okay։ Եթե ուզում ես շահես, ես գոնե մինիմալ ուզում եմ 3 հատ գոտի ունենալ։ Ունենալու եմ, այլ նոր ասեցում։ Ահա։ Ես հարցը չեմ տա պատասխանը ստացա։ Եթե դու ունես միտք դառնալու, այդ դրա հետ լինում է հաղթել եւ պարտվել։ Ահա։ Ամլուբոյ չեմպիոնատի պետք է հասկանա, որովհետեւ այսօր ոչ ոք աստված չի ռինգում ու պետք է ընդունեսել պարտվել, բայց պարտվել կռվելով։ Այսինքն այս ձևի չլինի ինչ որ իմ հետ արեղել, ես ուզում եմ պարտվել ամեն տղա, ամեն ձիգ տղա, ամեն չեմպիոն տղա պետք է ընդունել, որովհետև երկուս էլ տղա ենք, երկուս էլ ուզում ենք հաղթենք ու եթե լինում է օրը ավելի ուժեղ է լինում։ Ես պարտվելուց երբեք չեմ վախեցել իմ կյանքում, որովհետև կարա այն օրը ինես բաքսյուրը կպնես, որը իրոք չստացվի քո մոտ, դաժե որ դու ել լավ։ Այս դա ուրիշ է, երբ որ գիտես դու պատճառները ինչու ես պարտվել, այ ափսոսանքը կա, որ խանգարող հանգամանք ա եղել ապրես, եւ մի բանա, որ հավասարին բայց չստացվեց արդարել։ Երբեք չեմ ցանկանա մի տղա չեմպիոն տղա կամ սպորտի մեջ պարտվի ու ինքը չլինի ինձ, որ ինքն է ուզում, որ իմ հետ է պարտվել, նորից եմ ասում, դա նորմալ է սպորտի մեջ, լուբոյ ցիկ տղա պարտվում է ու կայնում է ավելի ուժեղ մյուս մենամարտին, բայց պարտվելուն էլ ձև կա, պարտվես ցիկ, պարտվես ինչ արել ես մաքսիմումդ, պարտվել ես, լինում է, բայց լինում է այն, որը պետք չի։ Երբևիցե եղել է, հարցնում եմ, բայց վստահ եմ, որ եղել են, չէ՞, օրեր, առավոտներ, երբ որ արթնացել եք, դա կարող է լինել մենամարտից հետո, հաղթանակից հետո, ֆիզիկական ցավից հետո, եղել է, որ ասեք, դե լավ, այսքան աշխարհում մասնագիտությունների մեջ, ինչու էր հենց պետք ընտրել բրոնզկամարտը, եւ որն է այն արդարացված պատասխանը, որ գտնում եք ու վերջ։ Հաղթանակը լինում է զբորների վախտ։ Կարելի ասել 3-4 շաբաթից արդեն, որ արդեն են մարմինդ քո հետ չի գալի, այն որ ասում պրոստո հոգուտ ես տենում ամեն առավոտ ազդում։ Ասես դուք միշտ ծառայության մեջ եք։ Միշտ։ Տարին մինիմալ 9 ամիս, մինիմալ էտի։ Դաժե որ զբորների չես, եթե մենամարտ չունես, էլի պարապում ես։ Նույն ձև չես պարապում, բայց էլի պարապում ես։ Այս որ մտնում ես արդեն է դժվար, չէ՞, որովհետև ամեն օր մոտ մի 3-4 ժամ պարապում ես, 6 օր մինիմալ գալիս եմ այդ 4-5 օր շաբաթը արդեն սպարինգներն է, այդտեղ մեկ-մեկ լինում ես վերջի բոյես նամանավան դելու մի առավոտոս մի աստված ջան խիմ դես դժվար սպարտա լինում այդի մտածում ես մս խի բոքս ինչու չգիտեմ տածեր ասում ասում ինչու բարի ջութակի ես գնացե չեմ պատկերացնում ինձ տենողներ բաբշե ջութակի կամ ինչ բարի ու տենց լինում, ոչ չի լինում։ Իսկ հենց հաղթում եք, ասում եք արժեր, ամեն ռոպեն, ամեն վարկյանը, ամեն պահը, ամեն ցավը։ Միշտ ամեն դժվարից հետո, եթե հաղթանակ կա լինում, այդ ամեն ինչ ինչ որ եղել է, դաժե 10 շաբաթ որ պարապել, շատ դժվար։ Վարկյանական, հիմա լույս միանում անջատում, ավսի մորանում ես արդեն։ Դաժե այդ մենամարտից հետո ինչ ես ուզում, միանգամից այդ հասնորից բորների նորից մենամարտ անում։ 7 տարեկանում եթե տեղափոխվեցիք Ֆրանսիա, նախ հիշում եք ընդհանրապես այդ ադապտացիոն շրջանը եղել էր Հայաստանից Ֆրանսիա, ուրիշ մտածելակերպ, օտար մարդիկ, օտար լեզու, բարդ լեզու, նախ այդ ադապտացիոն շրջանի մասին ինչ եք հիշում ձեր մանկության այդ տարիներից, եւ եթե անկեղծ լինեք, շարունակեք մնալ Հայաստանում, ես նույն հաջողությանը կհասնեիք, թե ոչ։ Չեմ կարծում։ Ցավոք սրտի, որովհետև այնօր խոսում էինք մեր ջայլների մասին, որը շատ ուժեղ երեխաներ ունենք ու չեն կարող առաջ ընթան ինչու, որովհետև
չկա այն բյուջեն, որը պետք է լինի բոքսի համար այսօր, որ իրենք առաջեցան, չկա այն սպոնսորները, չկա այն մենեջերները, ցավոք սրտի։ Դրա համար ես ուզում եմ անձամբ օգնեմ։ Ինչով որ կարող եմ, ինչով որ կարամ բերեմ դսից այստեղ օգնեմ այդ երեխաներին։ Իմ հարցով, եթե ես Ֆրանսիա չլինեի, այստեղ չեմ կարծում, ու չեմ էլ կարծում կարող բաքսոր լինեի, որովհետև կյանքը ամենտեղ ամեն ձև այլ, տարբեր ձև այլ լինում։ Ամերիկա կարող է ուրիշ բան տրեի, չգիտեմ, եթե ասու նպատակն է, տենց է։ Ֆրանսիա 95 թվից եկել ենք Փարիզ, որը մարդիկ գալիս են Փարիզ տուրիստական, բայց մենք գնացել ենք շատ դժվար կյանքի ձևով։ Հիշում եմ, ոչ չեմ հիշում, ամեն պահը, ամեն վարկյանը, ու կարելի ասել այդ պահերն, այդ վարկյաններն է, որ ես քնել եմ ավտոբուսի կանգառներում շատ դժվար ձևի, մայրիկս, երկու եղբայրներս, ու հաղթել ենք այդ դժվար պահերը, ու դարձել եմ այսօր այն տղեն, որ դարձել եմ։ Երբևիցե եղել է, որ տան անդամներից մեկը ասի, թող կիսատ, ոչինչ, կարողա չստացվի, մեկ այլ բան ընտրի, թե միշտ եղել է, որ ինչ պայմաններով է լինի, որքան էլ դժվար լինի, եթե որոշել ես, մենք միջև վերջ քո հետ ենք։ Մայրս միանշանակ չէր սիրում բոքս, ու ինչ-որ ես չեմ ճանաչում մայրը, որ ասում է իր որդուն, գնա, ես որպես մայր չեմ պատկերացնում։ Ես էլ անձամ չեմ ճանաչում, բայց արդեն եկել է մի հատ պա, որ ասում է արդեն անիմաստ է, պայքարել է։ Դե որ սիրում ես, չէ՞, արդեն 36 տարեկան տղան վերջով նոր չեմ սկսել, ու եղբայրներս հակառակ ասում են, եթե արդեն մեջ ես, մինչև վերջ, գոնե չէ որ գալիս ես մի հատ կետ հասնում ես, եթե մինչև վերջ ես գնացի, դաժե որ գոտին քո ձեռնա, թարգես, այդտեղ է ցավալին, որտեղ ասես ինչու չէ, կարող է 2-2 հատ գոտի վեկալի, նորից եմ կրկնում, պարտվելը կյանքում լինում է, բայց գոնե հասնես այնտեղ, որտեղ որ դու ուզել ես, չէ՞, նպատակ ես դրել, ես իմ նպատակը Ֆրանսիայի չեմպիոն եմ եղել, Եվրոպայի չեմպիոն եմ եղել։ Դուք հասել եք մինչև Ռամիրեսյան, այսինքն դուք հասել եք այդ կետին։ Ես հասել եի դաժե Ռամիրեսից ավել, ու հասնելու եմ, դի նորից եմ ասում, ես Աստված ինձ պրոստը մի հատ սենց, ոնց որ սենց ասեց… To be continued, այսինքն շարունակվում է ճանապարհը։ Աստված ինձ ասեց, Արսեն, մատ աշկերը դբացի, հա, կորոնան պրծել է, ու դու պիտի հետ գաս, ու պետք էր տենց։ Դժվար են եղել, այսինքն այդ մանկության տարիները։ Շատ, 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 ու այդ մանկության տարիներից եմ ես հաղթել այդ ֆիզիկորականը։ Ֆրանսիա, Փարիզ շատ դժվար է, այսինքն անգամ, գիտեք, տուրիստներին է անգամ դժվար ընդեղ լինում հանգստյան ժամանակահատվածը վայել անցկացնելը, բայց նման որոշումը կայացնել, տեղափոխվել ընդեղ ընտանիքով, պետք է որ բավականին դժվար լինեին այդ օրերը ու տարիները։ Շատ դժվար է, ու ինչ տարիներ ենք խոսում, այն տարիները, որտեղ որ ամեն տեղ էր դժվար, հեշտ երկիր այդ վախտերի մենք 95-94, 96 թվականներում չեմ հիշում, նամանավանդ որ գումար չկա ձեքո ձեռը, մայրս միայնակ մայր, ու աղբերներս պուճուր, ես վաբշե պուճուր, 7 տարեկան, Աստված մեր հետ այլ է, մամայս հետ այլ է, ու ամեն ինչ այլա, որ դառնանք այն, որ դառել ենք, Աստծուն փառք, ամեն առավոտը ասում Աստված ջան, մերսի այն, որ տվել ես մեզի։ Ամեն հաղթանակից հետո առաջինը ով է գալիս ձեր մտքին։ Ընտանիքս, մայրս, որը միշտ շնորհակալություն եմ հայտնում ռինգում, ու հանուն իր համար եմ ես, որ արի այն, ինչ որ պետք այս անեի, որտեղ պարտավոր ես անեի, ու պարտավոր այն իմ տանիքի համար, դա լինի մորքուրները, դա լինի ով լինի, ես պետք անեի մի բան, որը սաղ ճանաչվեին, ու ես որ ասում պարկ սաղ ընտանիքիս ամեն մեկին, ամեն ձևով կայցել եմ հասնեմ իմ ուժերի մեջ։ Ունեք արդեն նաև կյանքի կողակից, ո՞նց ընդունեց ձեր որոշումը։ Համ տվեցի հարց, հետո պատասխանն է գտա, որովհետև երբ որ արդեն գտել եք, դուք արդեն եղել եք չեմպիոն, հետևաբար եթե ստացվել է, ուրեմն ընդունել է, բայց… Մի բան, ավելին ասեմ մի բան, ծանոթացել եմ 2021 թվի ապրիլի 24-ին, Փարիզում եղեռնի օրը, ու տենց մեն որ ասում առաջին այվացքից իրարվել եմ, ես ու ինքն էլ իրա կոմից, որը առաջի օրը ոչ ոքը չենք ասել իրար, բայց իրոք սիրել ենք, ու երկրորդ օրը ես, որ կորոնա էր, փակ էր Փարիզ, սաղ բարերը, ռեստորանները համարը վերցրեցի, ասի ուզում ես Տուր Էյֆելի կողքը, պարկ կար, վախտ կարելի էր էլի ժամերով տենց թուղթ էր գրում, դուս էր գալի, ասի դե տեսնենք, խոսանք, տենց առաջ անգամ տեսանք, ու ինչ ասում, ասում Արսեն, ինչ ես աշխատում քո կյանքում, ասում ես բաքսյոր եմ էլի,
ասում է, հա, բաքսոր ես, բայց ի՞նչ ես աշխատում։ Ասում եմ, Արմինե, ես բաքսոր եմ, այդ իմ գործն է։ Սենց անում, դե ես, սա հայրն էլ, ասում է, բաքսոր են։ Ասում եմ, այդ խոսում ես, ասում է, ես բաքսոր եմ, ասում չես իմ գործն է, ես աշխարհի չեմպիոն եմ, սենց արեց, ոնց, ալամ աշխարհի։ Եթե մամեր կանգնեմ չեմ մռան, առաջի հանդիպում առաջորդ ասում, ալամ աշխարհի չեմպիոն ես, ասի հա, ասի, ես ալամ աշխարհի, հեսա մյուսն էլ եմ հաղթելու, այդ են շատ հետաքրքիր պայեր, հիմա հասկացա, որ այդ գործը իմ համար մեխանիկ չեմ, այո, իմ բիզնեսն է, իմ ձեր կյանքն է, իմ կյանքն է, որովհետև դրանով եմ ես մեծացել, դարձել այսօր ինչ որ դարձել եմ, ու պետք է հարգել, ընդունել այդ դրանով, ոնց որ ես իրա գործը կարայեմ հարգեմ, ընդունեմ, որովհետև ինքն էլ դրանով է ուսումով ինքը առաջ դնում այսօր, ավարտել է ամերիկական ինստիտուտը այսօր, ու ուզում է շուտով մտնել Harvard Ամերիկայում, ու ես էլ իրա կողքին եմ, օգնում եմ այդ ձևով։ Արդյոք կա նման ճշմարտություն, որ ամեն դեպքում չեմպիոնի կողքը տեղ ունենալու համար, բացի իհարկե առաջին հայացքից սերը, կապվածությունը, պետք է պատրաստ լինես շատ հարցերում զիջել, այսինքն ավելի համբերատար լինել, ավելի հանդուրժող լինել, ավելի ավելորդ անգամ չնյարդայնացնել, ավելորդ անգամ չհրահրել, այսինքն ընդունել, որ որքան էլ որ այստեղ մեծ ասերը, տեսեք, ճիշտ է ասել, մասնագիտություն է, այո, մասնագիտություն է, բայց մեր մասնագիտությունը մի փոքր ուրիշ է։ Դու կարող ես կոմպրոմիսի գնալ, կարող ես, չգիտեմ, օր լինի մի եթեր բաց թողես, ելնելով իրավիճակից, բայց ոչ պրոֆեսիոնալ, այո, բայց ոչ սպորտսմենի համար, այն էլ ալամ աշխարհի չեմպիոնի համար, այսինքն դու պիտի պատրաստ լինես, որ ինչ որ պահերի եւ ինչ որ իրավիճակների ինքը միշտ չի կարողանալու ասել, հիմա ես ամեն ինչ կթողնեմ եւ կսլանամ քեզ մոտ։ Այդիկ իրոք շատ դժվար է, ես որպես լինեի կին կհասկանայի, ու շատ շատ դժվար են իրանք հասկանում էդի, որովհետեւ լինում ես մոտ 8-ից 10 ամիս զբորների, շատ բաների չես կարում լինես, մասնակցես, որը նոր կրկնեցի Վալենտինի օրը, ծաղիկ ինձ չես նվիրել։ Ընդ պատվովել է, ոնց որ եղել է նման մի հատ Վալենտին։ Ու լինում է խնդիրներ թեթև, որը պետք է զբորների վաղ դառնում եմ ահավոր ագրեսիվ, ահավոր։ Դա լինում է օգնացությունը, ռեժիմը, զանգերը, որովհետև կա պրիվետ կյանքը, սպորտը ու կողքը բիզնեսայինը, սենց մի անգամից սաղ սենց խտակվում է մեջը, դու սենց տրակում ես ամենուր, սենց ներվային պահամոտ, դու էլ չես կարում հասկանաս, սենց մեկ չի գիտեմ, ինգեր չտետ ես խոսում, գորում ես, սմոխ ես ժողայնանը, մա հանգիստ էլի, ու այդ պահին ով է գալի մոտի կինը, սաղվատ պլուս, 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 այսի ինչու չէ, այսի խիչ է, բայց արդեն ծուծութու, կամաց, կամաց են, որ ասմա տարիներով արդեն հասկանում ենք իրար ու դեպի լավ։ Կա ինչ-որ ռիտուալ, որը անցկացնում եք մենամարտին պատրաստվելուց, այսինքն ինչ-որ, չգիտեմ, մի բան, որ միշտ պետք է այդպես անել, սնահավատություն չասեմ, բայց չգիտեմ, թալիսման կամ ինչ-որ արարողակարգ, որը օգնում է, դա կարող է լինի, գուցե մենակ եք սիրում մնալ, գուցե հակառակը, կան մարդիկ, ովքեր այդ օրը, այդ պահին պիտի ձեզ հետ լինեն։ Նա, չէ, ես սիրում եմ հակառակը, մենակ մնալ, մենակ մնալ, ես իմ մտքերով, իմ տենց կինոներ եմ նայում ու մտածում եմ բիզնեսների մասին։ Շատ է, իսկ ինչ ֆիլմ եք սիրում դիտել։ Ֆիլմ Netflix-ով, այդպես սերիաներ էլի, այդպես երկար, որ դաժե 2 ամիս կարենամ էլ չպրծցնեմ։ Նա դուք եք նայել Ձախլիկը։ Հա, շատ եմ սիրում։ Շատ իմ սիրելի դերասաններից է, ես էլ Ձախլիկ եմ, բայց ոչ բռնցքամարտիկ։ Արսեն, եկանք մի հետաքրքիր կետի, բլից հարցեր, բայց որոնց պետք չէ այդպես շատ արագ պատասխանել։ Սկսենք առաջինից, ով է բոլոր ժամանակների լավագույն ծանրքաշային բռնցքամարտիկը ձեզ համար։ Նոմար Մակտայսնը չի կարա փոխվի։ Հուսանք, որ ոնց հասկացա, շարունակական է կարիերան ականջ կծելու առիթ չի լինի։ Ով է լավագույնը հիմա անկախ քաշային կարգից։ Ուսիկ։ Ուսիկ։ Անպարտելի է։ Անպարտելի է, ու ես անձամբ։ Եվ կարծես սիրողական, երբ զբաղվում էր, այդ ժամանակ էլ էր անպարտել, այսինքն։ Չէ, ունի երկու հատ պարտված ունի, բայց դա չես կարա, որովհետև ինքը Միլանում կրվավ, ես այնտեղ ինքը չկրվավ, տվին պրոստը ռուսին, այդ վաղ ծախված բաներ կար, ժուրիներ կար, ու մի հատ էլ ինքը կրվել է, իշխան գիտեմ, առաջիր այդ լուբիցել բաներին, ամատորի վաղտով։ Բայց ամեն դեպքում բացարձակ չեմպիոն է։ Բացարձակ չեմպիոն է, համ լուբիցելսկի աշխարհում, համ իմ կատեգորիայում, համ էլ հեյուեյթում, այդ իտենց բան չկա էլի։
ով է բոլոր ժամանակների լավագույն հայ բռնցքամարտիկը։ Հայ բռնցքամարտիկը դելա սովետի վախտով։ Ենգիբարյան։ Ենգիբարյան։ Վլադիմիր Ենգիբարյան։ Ով ի դեպ Մելբուրնի օլիմպիական խաղերի չեմպիոն էր, Եվրոպայի երրակի եւ ԽՍՀՄ բազմակի չեմպիոն։ Լավագույն մենամարտը, որը երբևէ տեսել եք կամ գուցե չեք տեսել, բայց ձեզ համար ինք համարվում է լավագույն մենամարտը պատմության։ Կասեմ Արտուրո Գատիբոյը բրազիլացու դեմ։ Այդ մենամարտը ես ամեն անգամ ինչ նայում։ Ես էլ պատրաստվում էի, որովհետև այնպես չի, որ ամեն օր բռնցքամարտով էսպես հետաքրքրված էի, բայց անկախ ամեն ինչից աշխատանքի բերումով հետաքրքրված եմ։ Այսպեսի մի տվյալ բերեց, 20-րդ դարի լավագույն մենամարտը համարվել 1971 թվականի մարտի 8-ին կայացած Մոհամեդ Ալի Ջո Ֆրեյզեր մենամարտը, որը 15 ռաունդ է տևել, փաստորեն եւ պարտվել է Ալին, եւ այնուհետեւ եղել է եւս երկուսը, որտեղ արդեն հաղթել է։ Ինչ ասայում, այո։ Հիմա բայց կարծես այդքան երկար 15 ռաունդ չկա 12-ով եզրափակում։ 12-ով, ու արդեն դժվար է 12-ը, ճիշտ ասած ես չեմ էլ կարող հասկանամ ոնց են կարծես 15 ռաունդ անում։ Հա, եւ դժվար դաժան մենամարտը։ 12 ռաունդ էսօր ես անձամանում եմ 12 ռաունդ։ Դժվար է էլի, թու պարապում եմ, ամեն ինչ անում եմ, որ չհոգնեմ։ Ես չի ուղակի սկզբից մի անգամից նոկաուտու։ Դեն ես գիտես ինչ էր ասում, ասում էր, ասում էր first round, first second, 12 round, last second, check the same. Check the same. Ա, գումարը նույնն է։ Ասում ինչ ա լավ, ասում առաջ ռաունդը նոկաուտ արա ու գնաթում։ Որ ժամանակահատվածում կցանկանայիք անցկացնել ձեր կարիերան, եթե դա հնարավոր լիներ ընտրել, այսինքն օրինակ որ ժամանակահատվածի բռնցքամարտն է, որ ձեզ համար ամենահետաքրքիրն է եղել։ Ես կասեի էտապ 90 թվականները Մայք Տայսոնի վախտով էլի, որտեղ իսկական ճիշտ վախտն ա ելել բոքսի, բոքսով ապրել են մարդիկ ու եղել է մի հատ չեմպիոն ամ մի կատեգորիայում։ Այսինքն դրանից լավան չէր կարելի լինել։ Այդպես ավելի ճիշտ էր երևի։ Ամեն ինչ ճիշտ էր։ Այսօր այնքան գոտիներ են ստեղծել, խառնվել են եւ բիզնես են սարքել։ Ու այսօր ումը խոսցնում ես, մի բանի չեմպիոն ա, ու չես կարող հասկանաս։ Ես քեզ չեմ ճանաչում, ո՞նց կարող չեմպիոն ես, չէ՞։ Այո։ Այո։ Ու դա բիզնես, կոպիտ ասած։ Իսկ ժամանակ այն անուններ, որոնք հասկանում եք, այսինքն տասնյակ տարիներ են անցնում, բայց այդ անունը պատմության միջից չի շնչվելու, որովհետև իրենք եղել են ապարտելի, միակը պարտվել են, բայց միևնույնն է անունը մնացել է։ Այո, որովհետև այսօր հաղթելա դաժե այդ Instagram-յան բաքսորները, այդ ինչ են ասում, YouTuber-ները, այդ դաժե եկել են այսօր այն մի հատ ամերիկացի բաքսոր կատարանունն էլ մոռացա։ Գալիս էսօր 7-8 միլիոնս բոյեր անում։ Իր կյանքում ոչ իր պապը, ոչ իր ապրածով կարող ինքը բաքսոր լինի, բայց որպես չխառնել սպորտաձևը բիզնեսի հետ։ Այո, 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 այո։ Բռնցքամարտի լեգենդներից ում դեմ կցանկանայիք մենամարտել։ Ես։ Ռոյ Ջոնսի։ Ռոյ Ջոնսի։ Երբևէ ցանկացել եք զբաղվել խառը մենամարտերով, օրինակ MMA-ի։ Չէ, ոչ։ Ինչ միտք եք ամենահաճախ ունենում մենամարտի ընթացքում, այսինքն որ միտքն ամենահաճախը գալիս ձեր գլխին։ Այդ պահին մեջ պատտվում է մենամարտելու ընթացքում, եթե ընդհանրապես լինում է վարկյաններ մտածելու, ինչ միտք կա։ Դու ոնց կարամ նակաուդանեմ։ Տավարական պատասխաններ եւ որտեղ եք տեսնում Արսեն Գուլամիրյանին 5 տարի հետո։ Որտեղ եմ տեսնում։ Մալդիվներում։ Մի բաժակ շամպայնով։ Բոլոր գոտիները բաժակ։ Բոլոր գոտիները ու հանգիստ կյանք։ Այսինքն դուք 5 տարի ունեք, 36 մինչև 40 տարեկան ունեք ժամանակահատված։ 2 տարի ինչ հնարավոր է վերցնելու եւ վայելելու։ Այո, մաքսիմումս ինչ որ պետք է կանեմ, մինչև այն որ ասում եմ վերջ սրտի, որ ասում եմ գնգում վերցնեմ, այն ինչ որ կարամ վերցնեմ ու աստուածաջողությունով անցնեմ բիզնեսի։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, սիրելի հեռուստատիտողներ, իմ հյուրներ, այո, Ալամ աշխարհի չեմպիոն Արսեն Գուլամիրյանը, կհանդիպենք հատուկ թողարկման շրջանակում առայժմ։